Հայտարարում եք, հա, որ փետրվարի 20-ի հանրավակը լինելու ակորդային եւ տարբերվելու է մյուս հանրավակներից։ Մի փոքր փակագծեր կբացեք, ինչով է տարբերվելու մյուս հանրավակը։ Այդ տարբերվելը ով ասա, ես եմ ասա։ Ասել եք, որ ակորդային է լինելու։ Ասել եմ, որ լինելու է մեծ հանրահավաք, հետաքրքիր վերջաբանով։ Որն է։ Ինչ վերջաբանով։ Այդ որ ասեմ, հետաքրքրությունը կորի, այդ օրը կտեսնեք։ Ինչով է կանխատեսում, որ ինքը իր պետք է լինի մեծ։ Հանրության արձագանքներով։ Հանրության արձագանքները մենք հիշում են, որ այդ օրը բավականին մեծաթիվ չնայած եղանակային պայմանները արդեն հայտնի է, որ ոչ բարենպաստ են լինելու, բայց հանրային արձագանքները մենք հիշում են, որ բավականին բազմամարդ հանրավակ է։ Լիդերները լինելու են, հա, այդ օրը։ Այո, որովհետև կան տեղեկություններ երկրություն, որ ստեղծյալ կա որոշակի լարվածություն կուսակցությունների ղեկավարների միջև վերջին շրջանում հանդիպումներ։ Տեսեք, այդ տեղեկությունները սովորաբար դուք տարածում եք, մենք հերքում ենք, հետո դուք նորից ասում եք, չկա այդպես բան, շատ նորմալ կառուցողական գործնական հարաբերություններ։ Պարոն Սաղաթելյան, 3 եւս, հա, 6 լիդերների հանդիպումը եղել, ինչ հարցեր են քննարկվել։ Ընթացիկ մեր հարցերը շարժման հետ կապված այդ բնական հանդիպումները, որ բարբերաբար տեղի են ունենում, տարբեր ֆորմատներով, տարբեր ձևաչափով։ Կարելի է ասել, ամսի 20-ի հանրահավաքի մեկնարկից հետո գործողությունների հաջորդականությունը բերելու է նրան, որ գործողի իշխանությունը հեռանա։ Իհարկե, մեր ամբողջ նպատակը հենց դա է։ Բնականաբար ինքնանպատակ չեն այս հանրահավաքները, մեր գլխավոր նպատակը այս իշխանություններին րոպե առաջ, օր առաջ հեռացնելն է եւ մեր բոլոր գործողությունները, այդ թվում նաեւ այդ հանրահավաքը եւ այդ հանրահավաքից հետո տեղ ունեցող գործողությունները բխելու են այդ նպատակից։ Պարոն Սաղաթելյան, այս երկու օրերի ընթացքում քաղաքացիներ, ովքեր գալիս են այստեղ, ինչ մտահոգություններ են բարձրացնում, ինչ առաջարկներ են ներկայացնում, եթե մի քանիս առաջացած։ Տեսեք, տարբեր շատ հետաքրքիր նոր ոդքի վրա ինձ մի քանի առաջարկներ ներկայացրեցին քաղաքացիները, ինչ կարելի է անել։ Շատ հետաքրքիր է լսել այս առաջարկները, դրանց մի մասը մենք արձանագրում ենք, հետաքրքիր առաջարկությունները նաև մեր շտաբում քննարկում ենք իրականացնելու համար, հենց նաև այս ձևաչափը, այդ նպատակը։ Իսկ մտահոգությունները ինչ մտահոգությունները, որ պահանջում են րոպե առաջ հեռացնել այս իշխանությունները։ Այն որ դրանց պատգամավորներից մի քանիսը ասում են մեզանից պահանջում են մնալ իշխանության, առաջարկում կար շփվել քաղաքացիների հետ եւ տեսնեն իրենց մասին ինչ են ասում մեր քաղաքացիները։ Երեք հարային պահանջ չկա, չենք կարող իրականացնել։ Այդ հարային պահանջի հարցումը իրենք ես մեկ անգամ ասել եմ, կամ արել են իրենց խմբակցության ներսում, կամ Ադրբեջանի խորհրդարան։ Երեք նա Գյումրիում էին հավաքվել նման քաղաքացիներ։ Դե տեսանք, նորմալ է։ Իմ քայլական պատճառով։ Դե եթե ամբողջ վարչական պետական ռեսուրսով կարողանում են այդքան աջակից գտնել այսօրվա իշխանության համար, նորմալ է։ Իմիջայլոս տեսեք, այն որ ասում են հանրային աջակցություն չկա, ու մենք ունենք, ես առաջարկում եմ թող գործող իշխանությունը փաստի ինքը որքան աջակիցներ ունի։ Ես ձեզ մի հետաքրքիր բան ասեմ, 18 թվականին իր հիմնական փաստարկներից մեկը այն է, որ ասում են, լավ, չնայած նրան, որ մի տարի առաջ ընտրություն ա եղել, կուսակցությունները քվեներ են ստացել, դուք այսօր չեք կարողանում փաստել, որ այդ մարդիկ դեռ ձեր ընտրողներն են ու այդ մարդկանց վստահություն ունեն։ Հիմա այս առաջարկում Թոն Նիկոլ Փաշինյանը հելի փաստի, որ 850,000 ընտրող ունի։ Տեսնենք, քանի ընտրող ունի։ Այսինքն ինքը որ ասում է հասարակական պահանջ չկա, ես բազմաթիվ անգամ ասել եմ, մեկ անգամ եւս կրկնեմ, դրանով վիրավորում եմ մեր ժողովրդին, մեր հասարակությանը։ Չի կարա հայ մարդը հանդուրժի այն իշխանությանը, ով մեր պետությունը բերեց, կանգնեցրեց աղետի եզրին, կորցրեց մեր հայրենիքի մի կարևոր մասը, տվեց այսքան վիրավորներ, անհետ կորածներ, գերիներ ու 5000-ից ավել զոհ։ Չի կարա, այսինքն իրենք պարզապես ամբողջական չեն տիրապետում իրավիճակ։ Ու իրենց կողմից աղետը դեռ շարունակվում։ Պարոն Սաղաթելյան, ինքայլականները նշում են, որ հարցին թե ինչպես են որոշել, որ հասարակության լայն շերտում չկա արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու պահանջ, մասնավորապես Արթուր Մանուկյանը նշում է, որ իր զգացողություններով է որոշել, կամ Facebook-ի միջոցով ինչպես են որոշում, որ չկա, իրենք ասում են, որ ընդդիմությունն էլ տեսնում է կա այդ լայն պահանջը Facebook-ում։
ինչպես էր, որ հեղափոխության ժամանակ գործում էր Facebook սոցիալական ցանցը, այսինքն իրենք որոշումներ կայացնում էին Facebook-ով, որոշ դատողություններ անում էին, իսկ հիմա նման պատասխաններ են տալիս, թե զգացողությունների հիման վրա են որոշում։ Հիմա ես ինչ պատասխանեմ ձեր հարցին։ Ինչպես է լինում, որ line shirt ասելով իրենք ժորտ, հստակ է ամեն ինչ, հասարակական պահանջ կա եւ այսօրվա իշխանությունը ռոպե առաջ պետք է հեռանա։ Եթե իրենք ասում են չկա, ես էլ ասում եմ, որ այդ դեպքում իրենք իրենց կաշվի վրա կտեսնեն այդ հասարակական պահանջը ու կզգան։ Իշխանությունը ասում է, որ նախկին 10 տարին էլ է եղել են հակաղարաբաղյան, քանի որ այդ ընթացքում Արցախում որևէ ներդրում չի եղել ձեր գնալը։ Ով են ասում։ Իմ քայլական պատգամավորներն են ասում ժողովուրդը։ Տեսեք, այսօրվա այդ իմ քայլականները չեն կարող իրենց դավաճանությունը, անգործունեությունը անընդհատ փորձեն փաթաթել նախկինների սրա կամ նրա վրա։ Իրենք են ամբողջապես պատասխանատու մեր երկրում ստեղծված այս իրավիճակի համար։ Իրենք նույնիսկ ասում են, այսօր տեսա ինչ-որ գիծ են առաջերում, որ նախկինները պայմանավորվել են, մենք եկել տվել են։ Այսինքն ձեռ են առնում սրանով մեր ժողովրդին ու հասարակությանը։ Հաստատել է 3020-ն ասում էր, որ 2018-ին ինքը իշխանությունը փոխանցել է Կարեն Կարապետյանին, դուք վստահեմ հետևել եք 2018-ին հայտի իրադարձություններին, ձեր տպավորությունն այդպիսին էր, որտեղ տարբեր քաղաքագետներ այդ հետ այդ կերպ էին մեկնաբանում, որ եթե Կարեն Կարապետյանին էր փոխանցվել, ապա խորհրդարանը այդ ժամանակ կարող էր Կարեն Կարապետյանին ընտրել վարչապետ գոնե մայիսի 7-ին։ Այսինքն իմ տպավորությունների մասին եք ուզում իմանալ։ Ես չեմ մեկնաբանում այդ հարցը, կարծում եմ հանրությունը ամբողջությամբ այդ պահին տեսել է եւ իր դարձյունները, եւ դրա մեկնաբանողը պետք է լինի, կարծում եմ, Կարեն Կարապետյան։ Պարոն Սաղաթելյան, ձեզ հաճախ մեղադրում են այն բանում, որ դուք հասարակության հետ քաղաքական լեզվով չեք խոսում։ Այսինքն հասարակությունը գիտի, որ հայրենիքի փրկության շարժման վարչապետի Թեգնատոն Ազգեն Մանուկյանն է, բայց օրինակ չգիտի, թե երբ ստեղծվի օրինակ ժամանակավոր կառավարություն, ինչ թիմ է աշխատելու, ովքեր են լինելու այդ կառավարության կազմում, կուսակցական կառավարման փելիներ ու թե ոչ։ Տեսեք, մենք հաճախ նաև մեղադրում են, որ պոպուլիզմով չենք զբաղվում, այսինքն չենք մարդկանց ասում հաճելի բաներ, ոնց որ ժամանակին իրենք ասեցին, խափում հասարակությանը, ժողովրդին տալիս կեղծ հույսեր, որպեսզի գան փողոց եւ միանան շարժման։ Իսկ ինչ վերաբերում է ինչպեսին պետք է լինի կառավարության կազմը, գործունեությունը, այդ մասին բավականին մանրամասն Վազգեն Մանուկյանը պարբերաբար խոսել է, ես ինքս խոսել եմ, շարժման մյուս ղեկավարները խոսել են։ Մենք պատկերացնում ենք պրոֆեսիոնալ կառավարություն, իրենց ոլորտում հաջողություններ գրանցած, հայրենասեր մարդիկ, ովքեր հասկանում են մեր պետության առջև կանգնած մարտահրավերների խորությունը եւ պատրաստակամ են ամբողջությամբ լծվել մեր երկիրը այս փոսից դուրս բերելու վրա։ Մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ անցումային կառավարության կազմման գլխավոր սկզբունքը չպետք է լինի կուսակցական քվոտաները, այլ շեշտը պետք է դրվի պրոֆեսիոնալ անձանց վրա, որովհետեւ այս իրավիճակում մեր երկրի համար թիվ 1 կարևոր խնդիրը լուրջ ծրագիրն է ստեղծված իրավիճակում մեր երկրի դուրս բերելու։ Իսկ արդեն նման անձնք կա՞մ, պարոն Սաղաթելյան, թե կուզ ինչ-որ ոլորտների համար։ Տեսադաշտում բազմաթիվ նման տեխնացումներ կան, այո, մեր երկրում կան պրոֆեսիոնալ հայրենասեր մաքուր անցյալ ունեցող մարդիկ, ովքեր այս նեղ իրավիճակում պատրաստ են լծվել մեր երկիրը այս վիճակից դուրս բերելու գործ։ Իսկ եթե նրանց անունները բարձրաձայնվեն, չեք կարծում, որ հնարավորություն կարող է ստեղծվել, որպեսզի ավելի շատ։ Ինչ չենք համարում, որովհետև այդ մարդկանց փորձելու են էլի որոշները դարձնեն թիրախ քննարկումների այլ դաշտ լինի, մենք ասել ենք սկզբունքները, պայմանները առաջնորդելու ենք դրան։ Պարոն Սաղաթելյան, Գյումրի ակցիայի հետ կապած հանրահավաքի ասացիք, որ կարողացել են այդքան մարդ բերել ձեզ են մեջ բերում։ Ոստիկանությունը հայտարարություն էր տարածել, որ որոշ գործատուններ ստիպում են իրենց աշխատողներին հանրահավաքների գնալ, չհստակեցնելով, թե ինչ հանրահավաքի մասնախոս են։ Ինչ-որ տեղեկություններ ունեք։ Չէ, բայց մի բան ակնհայտ մենք ֆիքսել ենք, որ Գյումրի գնացածների մեծ մասը նաև Երևանից տարված մարդիկ են, հայտնի իրենց ակտիվիստները, մենք շատ նորմալ ենք համարում, թող շարունակեն ի պաշտպանություն այս դավաճան իշխանության ցույցեր անեն ու դրանով ամբողջապես սկսեն այն բոլոր մեղքերը ու դավաճանությունները, որ իրագործել է այս կառավարությունը։ Այս ոստիկանության հայտարարությունը որևէ կերպ ընդդիմության առաջ։ Բացարձակ այդ ճանապարհով մենք չենք փորձում մարտ հավաքել, եւ այդ խնդիրը դա չէ։